Դադարեցրեք հայտնի դարձնել հիմարներին։ Սա ամերիկյան ասացվածք է, իհարկե քաղաքական բնույթ ունի իր մեջ, բայց այսօր աչքովս ընկավ, տենց մի հատ տղա կա, այդ հրաշով նիկոլական բլոգեր։ Այսօր տեսնում եմ այդ երիտասարդը ինքը ասում է, որ գնացել է պաշտպանության նախարարություն, հանդիպել է նախարարության ինչ-որ տենց մեծ-մեծ պաշտոնյաների հետ, լուծել է զինվորների լողանալու հարցը եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Մի բան ասեմ ձեզ, ՔՊ-ական Հայկ Սարգսյանը, ում պայմանականորեն ասում ենք շիշ բռնող, աչքիս լույսը չի, երբեք չի էլ եղել։ Բայց այդ տղեն էս մի 3 ամիսը, եթե ոչ ավել, ասում է պետք է լուծենք զորքի ամենօրյա լողանալու հարցը։ Արա, այդ ոնց եղավ, ՔՊ-ականներ, որ ձեր դեպուտատ շիշ բռնողի ասածը թողեցիք տենց օդի մեջ կախված, բայց էս ջահելը սենց ելել ընկել, ասում է գնացի ՊՆ, պայմանավորվեցի եւ այլն, եւ այլն ու էլի եւ այլն։ Արա, դուք էս ինչ օրը գցիք էս երկիրը։ Այ ոչ կոմպետենտ, ոչինչ չասող, պնակալեզ դուրս պրծուկներ։ Մենակ այդքանը կարամ ասեմ ձեզ։ Ընկերներ ջան, դուք էլ ձիգ մնացեք, մինչև հասկանանք գլխներիս ինչ օրինակ գալի։ Այսօր ՍԴ-ն որոշում պետք է հրապարակի։ Տեսնենք ընդդիմության վիճակը ինչ ա լինում։ Լավ մնացեք։